Ֆրանսահայ համայնքը ամենամեծն է Եվրոպայում։ Համայնքը կտրուկ աճեց եղեռնի տարիներին։ Ֆրանսիացի հեղինակավոր շատ հայեր կան, բայց ոչ միայն Ֆրանսիայում, այլև ամբողջ աշխարհում ամենահայտնի ֆրանսահայը մեծ շանսոնյերն է։ Հենց նրա հետ հայ-թուրքական հարաբերությունների քննարկմամբ էլ սկսվում է Հայաստանի նախագահի համահայկական ուղևորության ֆրանսիական մասը։ Ես իհարկե ողջունում եմ այդ ընթացքը։ Ես հանգիստ մարդ եմ, սպասում եմ հայոց ցեղասպանության ճանաչմանը։ Ոչինչ չունեմ թուրք ժողովրդի դեմ։ Ես նույնիսկ ինձ կարող եմ համարել թուրք ժողովրդի բարեկամը, բայց ջարդի խնդիրը չափազանց կարևոր է։ Նախագահը հրաշալի բան է նախաձեռնել։ Ես հույս ունեմ, որ բոլոր համայնքները կունենան նույն մոտեցումը, ինչ ֆրանսահայի համայնքինն է, այսինքն հանգիստ ու սթափ հայ։